Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Արմեն Խաչատրյան։ Շնորհակալություն, հարց ուղում եմ էկոնոմիկայի նախարարին, բայց չեմ պնդում, որ անպայման նա պատասխանի, հետևյալն է հարցս։ Վերջերս ազգային ժողովում մի նախագծի քննարկման շուրջ ծավալված ուսումնասիրություններով հետևյալ վիճակագրությունը մտահոգիչի հայտ եկավ։ Վիճակագրությունը հետևյալն է, որ տարեստարի Հայաստանի Հանրապետությունում ավելանում է շինարարությունը, արտադրական բետոնի արտադրության ծավալները, բայց դրան համարժեք չի ավելանում ավազի արդյունահանման ծավալները։ Եվ օրինակ մի վիճակագրություն կա պաշտոնական, 20 թվականի համեմատ 21 թվականին աճել է 62%-ով արտադրական բետոնի ծավալը, բայց ի հակառակ սրան արդյունահանվող ավազի ծավալները հաշվարվել են -12%-ով։ Այսինքն, այստեղ մենք գործ ունենք ստվերային արդյունանման հետ։ Ես ուզում եմ հասկանալ այս վիճակագրության հետ կապված որևէ ուսումնասիրություններ, հանրահավաքներ և միջոցառումներ իրականացվում են, թե ոչ։ Շատ անսպասելի։ Հարցին կպատասխանի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը։ Շնորհակալություն հարցի համար։ Նման խնդիր կա, վերջերս մենք էլ որոշակի քննարկում ենք ունեցել և սպասում ենք, այսպես ասած, տարվա արդյունքները հիմնական ցուցանիշների ամփոփեն, որպեսզի համադրենք։ Խնդիրը ինչում է, մեզ մոտ մեր նախարարությունում հավաքագրվում է, թե մեր տրված լիցենզիաների արդյունքում քանի տնտեսվարող կա և նրանք որքան ավազ կամ եթե այլ հանածոյի մասն է խոսքը, որքան են արդյունահանել։ Մենք այդ տվյալները կամփոփենք և էկոնոմիկայի նախարարության վիճակագրության կոմիտեի քաղաքաշինության գործընկերների հետ կփորձենք համադրել բնապահպան շրջակա միջավայրի նախարարության միասին համադրել և տեսնել ինչ է տեղի ունենում, որտեղ շատ տեսանելի է երկրում շինարարության աճը և ակնհայտ է, որ դրան զուգընթաց նաև արդյունահանումը պետք է աճի։ Իհարկե այստեղ նաև այլ խնդիր ունենք, հատկապես Արաքս գետից, գետին հարակից տարածքներից ավազի արդյունահանման հետ կապված, նույնպես աշխատանքային խումբ կա, փորձում են այնպիսի լուծում գտնել, որ մի կողմից արդյունահանումը ամբողջովին չդադարեցնենք, տնտեսությանը չվնասենք, բայց մյուս կողմից բնապահպանական և այլ խնդիրները ուշադրության կենտրոնում պահենք։ Արձագանք։ Շնորհակալություն, մեկ այլ վիճակագրություն կա, որը դեռ պաշտոնական չէ, որ արդյունահանվող ավազի ծավալները հաշվառված են ընդամենը 30%-ով, 70% և ավելին, նույնիսկ ստվերային իրավիճակում է, և բազմաթիվ տվյալներ կան հետևյալի մասին, որ հատկապես Արմավիրի մարզում, ինչպես դուք նշեցիք, տարածքներ են վերցում հեկտարներով, այս տարածքներից ավազ են արդյունահանում ապորինի, և որևէ վարչարարություն չի նկատվում այս ուղղությամբ։ Ես կարծում եմ, որ պետք է միջոցներ ձեռնարկել հրատապ այս ուղղությամբ, և մի քանի տվյալներ արդեն ինձ հայտ են, որոնք ես կուղարկեմ Հայաստան Հանրապետության դատախազություն, ընթացքում արդեն կքննարկենք նաև մեր մյուս նախագծերի շրջանակներում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, զբաղեցեք ձեր տեղը։ Շատ կարճ արձագանք եմ, տվյալները, երբ որ բոլոր մարմիններով համադրենք, պատկերը ավելի պարզ կդառնա, բայց այո, այդպիսի գործընթաց կարծես թե այդպիսի երևույթ կա, որտեղ նաև դրա մասին է խոսում, եթե թիվը ճիշտ եմ հիշում, նախորդ տարի տեսչական մարմինը 42 թե 44 ապորինին դերք օգտագործման դեպք է հայտնաբերել, դա նշանակում է կա այդպիսի երևույթ և գործընկերները պետք է շարունակեն այդ ուղղությամբ աշխատել։ Շնորհակալություն։